Այո, առաջնահերթ է իշխանափոխությունը։ Դա առաջնահերթ է։ Դրա համար ես ասում եմ նախկին բարքերի իմ մասնակցությամբ չի լինելու երկրում կաշառակերության որևէ դրսևորում, զրո հանդուրժողականություն է լինելու կոռուպցիային, զրո։ Իմ տեսակով եմ այդպիսին եւ ես դրա կրելու եմ ինձ հետ յուրաքանչյուր տեղերում, որտեղ որ կլինեմ։ Ինչու սա շեշտում եմ, որովհետեւ մարդիկ ինչի հեշտ հաշտ չեն եղել, ահա այդպիսի բաների։ Հաշտ չեն եղել անարդարության հանդեպ, որ դատական համակարգը մի մարդու զանգերով կոծկել է ամեն ինչ, արել է ինչ որ ուզել են, ինչպես հիմա, այնպես էլ նախկինում։ Այսպիսի հարցեր ունենք, որոնց չենք կարող չխոսել, չանդրադառնալ։ Եւ նախկին բարքերին վերադարձ չի լինելու, դա ամենակարևորն է ինձ համար, եւ հետեւաբար մարդիկ եւ ուժերը, որոնք միավորվում են, պիտի նաեւ ունենան պատկերացում պետության հետագա զարգացման մասին։ Չէ՞ որ մեկ րոպեա միացում չէ սա։ Դու պիտի պատկերացում ունենաս հետո ինչ ես անելու, որովհետեւ հունիսի 8-ին էլի պիտի կյանք լինի։ Մենք պիտի բերենք այդ կյանքը։ Եվ սա կարևոր է մինչև այդ անելիքում նաև։ Եվ ես համարում եմ, որ նաև պատասխանելով արդեն վերջնական ձեր հարցին, որ առանձին մասնակցություն պիտի լինի։ Պետք չի, որ բոլորը մեկտեղվեն, որտեղ բոլորը նույնը չեն, բայց խոշորացում ցանկալի է, այո։ Միևնույն ժամանակ ես չեմ ասելու, որ թող որևէ մեկը չմասնակցի, ով կասկածել, չէ, այդպես չի լինում, որովհետև քաղաքական ուժերը իրենց ասելիքը պիտի հնարավորություն ունենան ասելու, բայց միևնույն ժամանակ պիտի հասկանան, որ հնարավորինս միավորումը, միասնական մասնակցությունը ցանկալի է։